Բարի երեկո, սիրելիներ, բարք ուտանք դերոջ, անգամ եվս մեզի դերը օրը շնորհեց, որ իր ցերկերում մեջ զինք վայլեցինք, իր բարիկները, և գիշերվան այս ժամուն ալ մեզի հասուց դերը, միասին իր երեսը խնդրելու, դեսնելու թե դերը մեզի ինչ կսե, իր խոսքին միջոցավ, որովհետև դերը մեզի ամեն օր ըսելիք ունի, սիրելիք ու իրեր եղբայրներ։ Աստված օրհնե ասբահը և իր խոսքը լա մեր բրգության և իր շիդակ ջամփում մեջ առաջնորդելու մեզ մի ամեն մեկը։ Հոր և որդվո և հոգվույն սրբո ամեն, իմաստություն հոր Հիսուս, դուր ինձի իմաստություն, բարին խորհելու, խոսելու և գործելու, քո առջևդ ամեն ժամ, չար խորհուրդները և չար գործերը բրգեզիս, և ողորմի քո արարածներուդ և ինձի բազմամեղիս, ամեն։ Պիտի գարտամ առաջին հերթին Ծննդոց 2:16-17 համարները, և դեր ասված բադվիրեց մարդուն ըսելով, բարդեզին բոլոր ձարերեն համարձակ գեր, բայց բարիի ու չարի գիտության ձարեն մի ուդեր, կանզի այն օրը, որ անգե ուդես, անշուշտ պիտի մեռնիս։ Դեր ասված աստեղ, սիրելիներ, Ադամի և Եվայի բադվեր մգուդա և գսկուշացն է, թե այս բարի ու չարի գիտության ձարեն մի ուդեր ասելով։ Կանզի այն օրը, որ անգե ուդես, անշուշտ պիտի մեռնիս, ահա դատաբարդության վճիրը սկիզբեն մեր դեր ասված կներկայացնե մարդուն։ Եվ ինչպես գիտենք, թե ինչ պատահեցավ, Ադամ և Եվա անհանածանտությամբ բադվիրանազանց եղան և ջաշագեցին այդ բուդուղեն, որ բեք չէ ուդեին։ Եվ դերը իր ներգայութենեն արդակսեց, ակսորեց, վրընդեց այլ խոսքով։ Այս արդակսումեն հետո ինչպես պատկերացնենք, թե եղավ Ադամի և Եվայի կյանքը։ Աստծո գադարյալ ներգայութենեն, երբ որ մարդ հերանա, կյանքը միայն գտարնա, եթե լավ հասկանալ ուզենք, ասպես դժողային Աստծո գադարելության հետ ապրած ժամանակ սրբության Աստծո հետ հաղորդակցության մեջ այդ բոլոր վայելքները դերոջը ներգայության վայելքներեն անմիջապես զրկվեցան և դուրս ցկվեցան։ Կյանքը սկսավ դառնալ դժողային։ Կրնակ պատկերացնել, թե Ադամ և Եվա որչափ ժամանակ վիճապանեցան, թե որու հանցանքներ ասիկա, իրենք տրախտեն վրընդվեցան։ Այս ինչ փորձակ եկավ գլուխնից։ Այլևս խաղաղություն չունեին, հանդարտություն չկար։ Առավելասոնց վրա զավակներ ունենան, զավակները կմեծնան, իրենց անտրանիկ զավակը փոքր դուղուն գսպանն է։ Ասիկա չի դարձավ արդյոք այդ մեծ ծավերեն մեկն ադարձյալ, այս նորագազմ ընտանիքին, որ պատահեցավ, և սկսան թեպետ դժող չէին ինգած մարմնավորապես, բայց ուղղակի դժողքեն սկսած էին ջաշակել, դեսնել, թե ինչսել է Աստուծմե հերու լալ, գլուխնին այս փորձանքները սկսավ գալ։ Եվ Աստվածաշունչեն գիտենք, որ երկար կյանք կունենային, բայց ի վերջո մահալ ջաշակեցին և մեռան։ Ասպես բոլոր մարդկության սերունդը
Մենք ժառանգած ենք Ատամ եւ Եվային եւ այսօր համար չէ սիրելիներ մեր ընտանիքներում մեջ եթե մենք օրեր բադահած է չափահաս մարդոց հետ է խոսքս որ ընտանիքներում մեջ վեճ վիճապանություններ կունենանք անհամերաշխ օրեր գլան այո Եվ չեն գսկսիր ասպես ծևով մը ջաշագել մենգալ տժողային վարգյաններ։ Այո, ընտանեկան գյանքի մեջնալ կտեսնենք թե ասի կբադայի, գործի գյանքի մեջ ալ կբադայի։ Ընգերային գյանքի մեջ, շրջանակներեն մեջ, ասկագաններու միջև, կույրեր, եղբայրներու միջև։ Նաև երկրի քաղաքական եւ տնտեսական վայրերու մեջ Հոնալ գբադայի անհամերաշխություն, անհաշտություն, տշնամություններ, գրիվներ, խռովություններ, անհնազանդություններ, չար նայվածքներ, նախանցներ, սպանություններ, գողություններ, որոնք բոլոր մարդկությունը գործենք մենք այս հանցանքները իրենց բոլոր չարություններով մեկտեղ։ Սիրելի քույրեր եղբայրներ, ձեզ մեով է այն ծնողը, որ սիրտը չի նեղվիր, երբ որ իր որդին կամ աղջիկը անհնազանդ ըլլա իրեն, եւ ըմպոստանա, եւ սկսի երտալ հագարակ մեր խրատներուն, ոչ ապ սիրտերնից կնեղվի, նույնպես ալ դերը, բայց դերը կտած ու ողորմած, մարդասեր ասված, պարկը լա իրեն, որ մեզի ասպես չտողուց, հայր ասված, հավիդենականության մեջ, արտարություն բահանջող ասված էր, և միշտալ կբահանջե մինչև այսօր, Եվ ինչպես գիտենք ասվածաշունչեն, որ գսե մեղքին վարձկը մահ է, բայց աստծո ծրի բարգևը հավիդենական կյանք Հիսուս Քրիստոսին ցերկով։ Այո սիրելիներ, դերը մեզի ասպես վրընդված իր երեսեն չցկեց։ Հաբա Ատամ եւ Եվա այստեղեն վրընդվեցան, բայց դերը ամենակետ ամենահզոր դերը արդեն իր ծրագիրները ուներ եւ գիտեր թե ինքը ինչ ըրած էր ու պիտի աներ։ Ատամ եւ Եվայի ետևեն գղրգե իր միածին որդին։ Այո։ Որբեսի Ատամ եւ Եվա երկու հոգիով վրընդվեցան, բայց դերը գարձեք գսե այսպես իր որդին, որդյագս Կնա ասոնց և ասոնց մե ելլողներուն մեջ են անոնք, որ կեզի գա հավատան, բոլորը հավաք է և ինձի պեր։ Այո, մեղքին վարձկը մահ է և ասծո ծրի բարգևը հավիդենական կյանք Հիսուս Քրիստոսի ցերկով, ծրի մեզի ծրի, մենք պամը չենք վճարեր առնելու, միան գա հավատանք, բայց աստծո որ չապ սուղի նստավ, մեր պրգությունը։ Դիեզերքը ստեղծող տակավորը, դեր դերանց, տակավորանց, աշխար խոնարեցավ։ Աս հողեղեն մարդու նմանությունը արավ, գադարել ավես։ Եկավ մարդոց մեջ աբրեցավ, և մեր մեղքերուն համար խաչվեցավ ու հարություն արավ, ու հորը աչ կողմը նստավ, և հիմա մեզի համար գպարեխոս է։ Մեզի դված է Սուրբ Հոգին և իր խոսքը, որբեսի մենք կյանքերնից Սուրբ Հոգիոյն առաջնորդությամբ իր խոսքին միջոցով լվանք ու մակրվինք իր գամքին համացայն զավակները լանք, որովհետև գիտենք,
թե այս է մեր Տերոջ գամքը, որ բարի է։ Լավ սիրելիներ, Աստծո խոսքին մեջ են, որ մեզի գմակրե ու գսրբե, մի դիգարտամ Մարգոսի 9-րդ գլուխ 41-47 Ավետարան ըստ Մատթեոսի, Մարգոսի։ Եվ ով որ կայտակղեցնե այս բզդիկներեն մեկը, որ ինձի կհավատա, ավելի աղեկ էր, որ չաղացքի կարմը անոր վզեն գախվեր ու ձովը ծկվեր։ Ահա առաջին իսկ համարեն կտեսնենք այս ահրելի տադաբարդությունն ևս, որ եթե մեկը այս փոքրերեն մեկը կայտակեցնե, ավելի լավ է, որ ձովը ծկվեր, վիզը գահված չաղացքի կարովը։ Եթե կուցերկդ կեզ կայտակեցնե, գդրեզ անիգա, աղեկ է կեզի բագասավոր մտնել յանքը, քան թե երկու ցերկ ունենալ ու կեհյանը երտալ չմարելու գրագին մեջ, ուր անոնց որդը չմերնիր ու գրագը չմարիր։ Եթե քու ոտքդ կեզ կայտակեցնե, գդրեզ անիգա, աղեկ է կեզի գաղ մտնել յանքը, քան թե երկու ոտք ունենալ ու կեհյանը ծկվիլ չմարելու գրագին մեջ, ուր անոնց որդը չմերնիր ու գրագը չմարիր։ Եթե քու աչքդ կեզ կայտակեցնե, հանեզ անիգա, աղեկ է կեզի մեկ աչքով Աստծո թագավորությունը մտնել, քան թե երկու աչք ունենալ ու գրագին կեհյանը ծկվիլ, ուր անոնց որդը չմերնիր ու գրագը չմարիր։ Աստեղ երեք բարականերու մեջ ալ կեհյանի հանդիմանությունը գա և ագնգալությունը։ Եթե կուցերկդ գսե, կեզի գը մեկ կործել գուդա, ավելի լավ է, որ գդրես մեկ ցերկով երկինք երտաս, քան թե երկու ցերկով դժոխք։ Եթե ոտքդ կեզի սխալ ջամփա դանի գսե, ոտքդ գդրե ավելի լավ է գաղ երկինք մտնաս, քան թե երկու ոտքով դժոխք։ Նույնպես ալ աչքին համար գսե։ Ավելի լավ է, որ աչքդ հանես, քան թե դժոխք իջնաս։ Ավելի լավ է մեկ աչքով երկինք, քան թե երկու աչքով դժոխք երտալնիս գսե դերը։ Ուր գրագը չմարիր, ու որդը չմերնիր։ Բավական սկիզբը խոսեցանք Ադամ և Եվային տանջանքներուն մասին և աշխարհի վրա եղած մեղքերը ու հանցանքները ու դարաբանքները որ կան։ Ասոնք բոլոր սիրելիներ կարծեք դժողային բդուղներ են, դժողքի ցավերն են, բայց բոլոր մարդկության գլուխը եկած է դեռ մինչև հիմա դժողքին տետև մհամը առնելն է։ Դագավին դժողքը ասոնցմե ավելի վատ է։ Ասկե է, որ դերը մեզի գուզե, որ մենք հոն չերտանք չինանք։ Որովհետև եթե հազիվ մենք կդիմանանք աշխարհի ներկա չարություններուն, դիմանալ չիգա սիրելիներ, դժողքի մեջ այլևս մահ չիգա, հավիտենական է։ Դերոջը նպատակը մեզի աբրեցնել է իր հետ, ոչ թե դժողքի մեջ, բայց ասիկա պետք է կանք իրեն հավատալով, իրեն վստահելով, գադարելապես ու և հնազանդելով։ Շատ մարդիկ բոլորնից ալ եկեղեցիներ կացած ենք դարիներու ընթացքին, որև եկեղեցիմը մեջ չենք տեսած, կոնը ես չեմ գիտեր թե դուք, մարդիկ, որ ցերկերնին գդրված է, մարդիկ, որ աչքերնին ելած է, կամ մարդիկ, որ ոտքերնին գդրված է։ Եվ հարցնենք, թե աս մարդուն ոտքի ինչու չգա, ու ասիգա ինքը ոտքը սողոցեց, որբեսի ինքը դժող չերտա։ Աս մարդը աչքը հանեց, որբեսի ինքը դժող չերտա, հավա մեկ աչքով երկինք։ Դերոջը նպատակը սիրելիներ մեզի գույրցնել կամ ցերկերնից գդրել կամ ոտքերնից գդրել չէ։ Դերոջը գամքը մեզի գադարյալ դարձնել է, որբեսի իր հետ այդպես ապրենք։
բայց մեզի աս զայրահեղությունը գսորվեցնե։ Եվ ճիշտ է, որ այդպես ալ գբահանչե։ Այո, աստեղ տետևի չառնենք աչքը, ոտքը, ցերկը հանելը ու գդրելը։ Դերոջը բահանչածը այս է։ Այսինքն անչափ բայկարեցեք չարության ու մեղքի դեմ։ Մինչև նկատի ունեցեք, եթե պետք է լա ցերկերնիդ գդրեցեք, որբեսի ազատիկ։ Աչքերնիդ հանեցեք, որբեսի ազատիկ։ Ասոր օրինակ մը գրնամ դալ սիրելիներ, եւ որ Աստված մեր բոլորին մեջ տրած է։ Եթե Աստված մի արասե առնեմ ես կարը եւ նեդեմ ցեզմե մեգուն կուլուխին։ Մեր առաջին բնական բահբանությունը, որ գուզենք գնել, անմիջապես գծածկենք մեր երեսները եւ կուլուխը, որովհետեւ մեր կուլուխին չկա կարը։ Չենք ծածկեր մեր ձունգը, չենք ծածկեր մեր ոտքը, գծածկենք կուլուխնից։ Այլ խոսքով ցերկ գզոհենք։ Գրնալ լալքարը ցերկը չարտե չէ եւ պջացնե։ Ցերկերնից գզոհենք, որովհետեւ կուլուխնից չկա այդ կարը եւ չմեռնենք։ Դեսակ թե ինչպես ուրեմն մարդուն դրված է ուրեմն որ ինքնաբաշխանության համար մեկ անդամ մը գզոհես տուն քեզի համար որբեսի մյուսները ապրին։ Ավելի կարևոր է հավիտենական կյանքը քան թե այս նյութի որ հիմա խոսեցա։ Ուրեմն դերը ճշմարտաբեսոս գսկուշացնե ամեն չանկերնիդ տրած բայկարեցեք նայեցեք թե գիտեք թե ինչի գնայիք մեր սիրելի Սուրբ Ներսես շնոր հալինալ ելաղոտներում մեջ քիչ մեհեդո պիտի գարտամ գսե վարակույր պետք է տնենք մեր աչքերուն մեր ցերկերուն Սկուշ պետք է ելնանք թե միան բարեգործություն ունեն։ Պետք է գիտնան մեր ոտքերը թե բարի ջամփաներու մեջ ենք։ Բայց սկուշ ելնանք այս աշխարհի մեջ ջամփաներ կան, որ մարդուն աչքին շիդակ գերևնան։ Բայց անոնց վերջավորությունը մահվան ջամփաներն են։ Նույն Սուրբ Հոգին, որ Մարգոս ավետարանիչ կգրե, նաև գսորվեցնե, գսունուցանե Սուրբ Հակոբոս Արաքյալը, որ դեսեք, թե ինչի մասին գխոսի։ Հակոբոս 3:6-12 Լեզուն ալ գրակ մնե, անիրավության դիեզերկմը, լեզուն մեր անդամներում մեջ այնպես տրված է, որ բոլոր մարմինը գաբագանե եւ բնության շրջանը գպրնգեցնե, ու ինք կեհյանեն գպրնգի։ Բոլոր կազաններուն, ըտուրչուններուն եւ սովուններուն ու ձովուն մեջ եղածներուն բնությունը գնվաճվի եւ նվաճված է մարդկուտենեն։ Բայց մարդ լեզուն չի գրնար նվաճել։ Անիգա անզուսպ չար է ու մահապեր թույնով լեցուն, անով գորհնենք ասված ու հայրը և անով գանիձենք մարդիկ, որոնք աստծո նմանությունով ստեղծված են։ Միևնույն պերնեն գելլեն օրնություն ու անեցք։ Եղբայրներս, բեք չէ որ այսպես ըլլա։ Միթե աղբյուրմը միևնույն պերնեն անուշ ու լեղի գպխեցնե, միթե գարելի է եղբայրներս, որ տզենին ցիտաբոդուղ պերը, կամ որթադուն գտուզ։ Նմանապես գարելի չէ, որ աղբյուրեմը աղի ու անուշ ջուր հոսի։ Տեսեք ինչպես Սուրբ Հոգին գարնե ճիշտ ինչպես մեր Տեր Հիսուս Քրիստոս խոսեցավ եւ մեր Տեր Հիսուս Քրիստոս մեզի ըսավ։ Սուրբ Հոգին իմինես պիտի առնե եւ ցեզի պիտի դա։ Մեր Տեր Հիսուս կխոսի աչքի, ցերկի եւ ոտքի մասին, աստեղ Սուրբ Հոգին մեզի կխոսի լեզվի մասին։
Եվ դեսեք ինչ կսե, եղբայրներս, բեք չէ, որ այսպես լա։ Այսինքն մեր պերն են չար խոսակցություններ, կայտակություններ, ուրիշները սխալ ճամփադանելու նյութեր, փամփասանքներ, չարախոսություններ։ Եվ ինչպես որ լսեցինք, որ լեզուն կեհյանեն պրնգած է։ Մեր լեզուներուն, մեր պերաններուն սանց տնել պետք է սորվինք, սիրելի քույրերս, եղբայրներս, որ ասիգայալ մեր մեջ պագաս է։ Եվ աս հորտորը չմորնանք, նույն հորտորնալ աչքին, ցերքին, ոտքին եւ պերանին գերտա։ Եվ գսե գարելի չէ եղբայրներ գսե, որ աղբյուրեմը աղի ու անուշ չուր հոսի։ Կամ աղի պիտի ելլե, կամ անուշ չուր։ Այսինքն, արակյալին հորտորը հոս ինչ է մեզ մե, որ անուշ չուր պխի մեզ մե, լեղին ու աղին մեկ տիցի կեցեք այլևս կսե։ Կաղցր անուշ զուլալ ջուրեր տող պխին ցեզ մե, ծեր պերնեն, նույն հոգին գարաշնորդ է Բողոս Արաքյալին Հռոմայեցիս 12 1-2 Արդ գաղաչեմ ցեզի եղբայրներ Աստծո ողորմությունովը որ ծեր մարմինները ընձայեք գենտանի զոհմը սուրբ Աստծո հաջելի որ է ծեր բանավոր բաշտոնը եւ մի գերբարանիկ այս աշխարհին գերբարանքովը հաբա ծեր մտքին նորոգությունովը նորոգվեցեք որբեսի կնեք թե ինչ է Աստծո գամքը որ բարի ու հաջելի եւ գադարյալ է Հիմա ամբողջացավ աչք ցեք ոտ պերան լեզու եւ միտք Աս բոլոր անդամները միտքին հետ կապված են սիրելի քույրեր եղբայրներ Երբ որ մենք չար բարերու գնայինք միտքը գամբարե կբահե միտքը մեջը կմնա մեր այդ չար դեսած բաները Երբ որ մենք չար բաներ գլսենք, աս մեր ագաշներովը, միտքին մեջ կբահվին եւ գամբարանա։ Աստծո հորտորը մեզի ինչ է բայց։ Չար բաներ լսելու յետևեն միլլակ։ Հաբա գսե Բողոս Արաքյալ ուրիշ դեղ մեր նամակին մեջ։ Հավատնիտ ավելցուցեք։ Հավատքը գավելնա, ինչպես Արաքյալը գսե։ Լսել են եւ լսելը Աստծո խոսքեն այսօր լավ գնեք որ այսօր մտիկ գնեք Աստծո խոսքը որովհետեւ ան է որ ցեզի ցանկ եւ արավել հավիտենական ցանկ պիտի շնորհե ուրեմն մեր միտքը պետք է նորոգվի միտքը պետք է աչքին ցերքին ոտքին ագանջին ըսկուշ ըլլա Թե աս ըսկայարանները ինչ կնեն, բայց փոխնի փոխ, աչք ցերք ոտք ագանջ պերան, պիտի աշխատին նաև միտքին հետ, որովհետև իրենք միտքը պիտի գերագրեն, եթե բարի բաներ գերագրեն միտքին մեջ բարի բաներ պիտի մնա, եթե չար բաներ հրամցնեն, չարությունները պիտի մնան, ուրեմն աս բոլոր մարմինին անդամները միասին համակորձակցական աշխատին դերոջը պարկին համար Միտի գարտամ նաև Հռոմայեցիս 6:13-ը Եվ ծեր անդամները մեղքի մի ընձայեք մի նվիրեք ծեր մարմինին անդամները ծեր ոտք ագանջքիդ պերան Անիրավության գործին կլալու Հաբա ծեր անձերը
Կադարյալ լման անցա այս անգամ գխոսի։ Աստծո ընձայեցեք, որբես թե մերելներեն ողջնցած եւ ծեր անդամները արդարության կորձիկներ Աստծո։ Ժամանակին ծեր անդամները գսե, աչքը, ցերկը, գիտը, պերանը չարության համար կորձած էիք։ Աստծերքերով կողություն գնեիք, հիմա բարեգործություն ըրեք։ Ոտքերով ուրդեղներ գերտայիք, որ նույնիսկ անոնց մասին խոսիլն ալամոտ է։ Հիմա մեզի գարաշնորդ է դերը տեբի իր եկեղեցին, իր խոսքը մտի գնելու։ Ձեր այս աչքերով ինչ չար բաներ կտեսնեիք։ Հիմա ցանկությունը թողլա ձեր սրդին։ Այո, դեր կուվերատարցը տեսնեմ այս աչքերովս, կու սրբությունը տեսնեմ, կու պարկը տեսնեմ։ Ժամանակին այդ բաները գնեիք գսե առաքյալը, բայց հիմա այլևս անբես չեք։ Այսպես բեք չէ լա եղբայրներս գսե ուրիշ տեղը ուրիշ առաքյալ։ Հաբա ուղեցեք ձեր կյանքերը տեպի մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Բիդի գարտամ Եբրայեցիս 10:31 նախքան այդ Մատթեոս 13:41-43 Ավետարանս Մատթեոսի 13:41-43 Որտին մարդո իր հրեշտակները պիտի գրգե ու պիտի ժողվեն անոր թակավորտենեն բոլոր կայտակությունները եւ զանոնք որ անօրենություն կգործեն ու գրագի հնոցին մեջ պիտի ցկեն զանոնք հոմ պիտի լալ ու ագրանել գրջդել այնադեն արևի պես պիտի փայլին արտարները իրենց հորը թակավորությանը մեջ Անոր ագանջ ունի լսելու թող լսե Այս համարը 7 անգամ կգրկնվի գրեթե Հայտնության գիրքին առաջին 3-4 գլուխներում մեջ Անոր ագանջ ունի թող լսե թե հոգին ինչ կսե եկեղեցիներուն կսե մեր Տեր Հիսուս Քրիստոս Երբ որ եկեղեցիներուն կսե պետք է նաև մենք հասկանանք թե անհատներուն ալ նույն այդ բադվերը կդրվի լավ երբ որ հրեշտակներով կա այսպիսի սպասումներ կան որ անոնք որ չարություններ անգարկություններ անօրենություններ անպարշտություններ կգործեին Աստծո ներկայութենեն հավիդենաբես պիտի գրագի լիճը նետվին սարսափելի բան է Այո, և ասոր համար պիտի գարտամ Եբրայեցիս 10:31 Աս նամակը գրված է եբրայեցիներուն Եբրայեցիներ ստացած էին այս նամակը, որովհետև առաքյալին լուր գահասներ թե գարձեք այս մարդիկը սկսած են այլևս Քիչ-քիչ մեջերնին փապակներ գա նախքին իրենց առաջվա գրոնքին վերադառնալ օրինակի համար թլպատություն օրինակի համար զոհեր մատուցանել Աստծո դարձյալ Հիսուս Քրիստոս ինքը եղավ մեր զոհը Ատկի հետո այլևս ոչխար այծ գով մորթելու բեք չի գար մեկ անգամ եւ ընդմիշտ աստեղ եբրայեցիներուն նամակի մեջ կբացատրե Դերը մեզի համար զոհվեցավ եւ բոլորն իսկ բրգեց Եբրայեցիները սկսած էին շեղումներ ունենալ Առաքյալը այս նամակը կգրե եւ միան մեկ համար պիտի գարտամ մեկ կամ երկու Կանզի գճանշնանք զանիգա որ ըսավ իմս է վրեժ խնդրությունը Եբրայեցիս 10:30-ն գարտացի Ես պիտի հադուցանեմ գսե դերը եւ դարձյալ
Դերը պիտի տադե իր ժողովուրդը։ Սարսափելի բան է գենտանի Աստծո ձեռքը ինալը։ Սարսափելի բան է գենտանի Աստծո ձեռքը ինալը։ Աստված ուշադիր պետք է լանք սիրելի քույրեր եղբայրներ։ Խաղ չէ։ Հանգարց մեզ մեկը գրնա ասել, լավ այս նամակը եբրայեցիներուն գրված է։ Լավ հիշեցնեմ եղբայրներ եւ քույրեր։ Եթե այս նամակը եբրայեցիներուն գրված է, ասենք, քիչ մճանցած բիդեսենք, որ գորընտացիներուն գրված նամակն է գորընտացիներուն կպատկանի։ Եփեսոսի գրված նամակը անոնց կպատկանի, հավա մեզի ինչ նամակ կմնա գարտալու։ Եվ սորվելու, եւ հանդիմանվելու։ Ոչինչ։ Արդյոք դերը ամեն մեկ ասկին համար հադուկ նամակ պետք է կրեր։ Նամակ հայերուն։ Դուգալ այսպես եք։ Ոչ։ Այսպես չառնվիր Աստվածաշունչը սիրելիներ։ Բոլոր Աստվածաշունչը մարդկության համար դրված է։ Եվ աստեղ աս հանդիմանությունը, որ եբրայեցիներուն կան, նաև մեզի։ Ըսկուշը լանք չզրգվինք։ Իր պարկեն ու աստված պրգուտենեն։ Սաղմոս 9:17 դեսեք։ Սաղմոս 9:17 շատ գեղեցիկ է, չապեն ավելի, օրհնյալ է դերոջը խոսքը սիրելիներ, ամպարիշները տժողքը պիտի տառնան, և այն բոլոր ասկերը, որոնք աստված գմորնան, ամպարիշները տժողքը պիտի տառնան, դեղմը տառնալու համար սիրելիներ անդեղեն պետք է ելանք, որ հոն տառնանք։ Ուրեմն ամպարիշները արդեն իրենք տժողային կյանքի մեջ են։ Հոնդեղեն են գսե և հոն պիտի տառնան, բայց նայեցեք։ Եվ այն բոլոր ասկերը, որոնք աստված գմորնան։ Պամը մորնալու համար սիրելի քույրս եղբայրս, նախ պետք է միտքիդ մեջ լա, ջանչած լաս, կիծած լաս անցյալին։ Եվ հիմա ներգային գմորնաս։ Ուրեմն այն ժողովուրդը, այն ասկերը, որոնք աստված գմորնան տժող պիտի երտան։ Ինչու? Որովհետև ժամանակ մը լսած էին Աստծո մասին։ Ժամանակ մը մոտեցած էին իրեն։ Ժամանակ մը տեպետ ասպես կնմանի թե նաև հետևած էին ալ իրեն։ Ձեզի պամ մը հիշեցնեմ սիրելի քույրեր եղբայրներ։ Հուտայեն ավելի մեկը չհետևեցավ Հիսուս Քրիստոսին։ Ուր որ կնաց ետևեն երտար։ Հրաշքները աչքով դեսած էր։ Կարոզները ոչ թե իմ և քու և մյուսին կարոզը, մեր Տեր Հիսուս Քրիստոսի պերնեն ելած խոսքերը իր երկու ականջներով լսած էր։ Դերոջը բարիքները վայելած էր։ Ամեն ասոնք դեսնել են հետո դագավին տժող կերտա։ Սկուշանանք մենք դեր մեր Տեր Հիսուսի հետ չկալեցինք անպես։ Դա ասված, որ ճշմարտապես այդ ցևով կալենք։ Սկուշը լանք սիրելի քույրեր եղբայրներ, ամեն չանկերնից տրած, որ դերոջը Պարքն ու բադիվը չանարկենք։ Դեսեք, առաջին Թեսաղոնիկեցիս 5:9-11 Վասնզի ասված մեզ պարգության համար չորոշեց,
հաբա բրգություն ստանալու համար մեր Տեր Հիսուս Քրիստոսին ցերկով, որ մեզի համար մերավ, որբեսի թե արդունը լանք եւ թե կնանանք իրեն հետ մեկտեղ ապրինք։ Անոր համար մեկս մեկ մխիթարեցեք եւ իրարու օգնեցեք, ինչպես արդեն գնեք։ Սիրելիներ, Տերը մեզի բարգության համար չորոշեց։ Մեր Տեր Հիսուս Քրիստոս իր տակավորությունը ցիկեց, այս աշխարհ եկավ։ Ինչպես Ավետարանի շնալ գսե, Աստված ամբես սիրեց աշխարհը մինչև իր միածին որդին տվավ, որբեսի ամեն ով որ անոր հավատա չգործվի, հաբա հավիտենական կյանք ունենա։ Բայց ասորը չի վերջացավ։ Մեր Տեր Հիսուս Քրիստոս աս աշխարհ եկավ, մեզ մի ամեն մեկ մեղավորը բրգելու, իրեն հետ Դանիել ապրեցնելու։ Եվ կինը շատ սուղ վճարեց։ Մահ ճաշակեց։ Մեր Տեր Հիսուս Քրիստոս խաչին վրա իրապես մահացավ։ Գիտեք ինչու։ Որբեսի ես եւ տուն այդ հավիտենական մահը չճաշակենք, հաբա ապրինք։ Առավել ասպես հոն չի վերջացավ։ Դագավին դժոխք կալիչավ մեր Տերը։ Ինչն էլու, գիտեք քույրերս եղբայրներս։ Որբեսի ես եւ տուն հոն չերտանք, որով մենք արտարապես հոն կպատկանեինք։ Բայց Աստծո սերն էր ասիգա, որ իր որդին նույնիսկ մատնեց դժոխքի շնալ մեր դեղ, որովհետև ատամի սերունդենը լալով, ինչպես նյութիս սկիզբսի, մենք ալ ժառանգած ենք այդ մեղքը եւ մեղքին վարձքը մահ է եւ դժոխք, ասիգա Աստծո օրենքն է։ Եվ Աստված արդար է իր բոլոր դատաստաններում մեջ եւ ասիգա բահանջե, բայց ինքը շատ լավ գիտեր, որ մարդը երբեք իր կով պիտի չգրնար գալ։ Մարդը իր ներկայությունն ինքը վրընդած էր, ինչպես մարդը իրեն թող կար։ Աստված ինքը պետք է զոհվեր մարդուն համար։ Եվ այդ ալ ճիշտ ցևով արդեն հրավ, հարմար ժամանակին։ Եվ հարմար ժամանակին ալ պիտի կդագավին մեր Տերը, իր խոսքով պատրաստվինք։ Այդ հանգիստ գսե արակյալը։ Երբ Տեր Հիսուս երկնքեն հայտնվի իր զորավոր հրեշտակներով, փորփոքած գրագով վրեժ առնելու անոնցմե, որ ասված չեն ճանչնար եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսին ավետարանին չեն հնազանդիր, որոնք պիտի պատժվին հավիտենական ավերումով եւ պիտի վդարվին Տերոջը երեսեն ու անոր զորությանը պարկեն, երբ ինք կա պարավորվիլ իր սուրբերուն մեջ եւ հիանալի լալ բոլոր հավատացյալներուն մեջ, վասնզի մեր վկայության հավատացիք այն օրը։ Արաքյալը օրվա մասին խոսեցավ ոս հանգարց, մեր վկայությանը հավատացիք։ Արաքյալը աս եկեղեցին եկած եւ Հիսուս Քրիստոսի մասին խոսած կարոզած վկայություն տված է, թե ինչպես ինք Դամասկոսի ջամփու վրա իրեն երևցավ, ինքը որ չարակորձ մներ, իրեն դարձուց բարեկորձ Աստվածավորտի։ Եվ երբ որ եկած եւ աստեսագույն եկեղեցիներուն Հիսուս Քրիստոս Աստվածությունը կարոզած է, այն օրը որ իրենք լսեցին, ինչպես կվեճանա 20-րդ գլուխ 11-ն սկսյալ, մեծ ջերմակ աթոր մտեսա, որուն վրա մեկը նստած էր, անոր երեսեն երգիր ու երգինք փախան եւ դեղ չգտնվեցավ անոնց։ Դեսա բզդիկ ու մեծ մերելներ, որոնք Աստծո առջև գայնած էին։ Կրկերը բացվեցան եւ ուրիշ գիրք մնալ բացվեցավ, այսինքն կյանքի գիրքը, եւ կրկերուն մեջ գրված մերելները տատվեցան իրենց գործերուն համեմատ։ Եվ ձովը իր մեջի մերելները տվավ, ու մահը եւ դժոխքը իրենց մեջի մերելները տվին։ Ամեն մեկը իր գործերուն համեմատ տատվեցավ։ Լավ ուշադիր եղեք։ Եվ մահը ու դժոխքը գրագի
լիջին մեջ ցկվեցան։ Ասիգա է երկրորդ մահը, եւ ով որ ցանկի կրկին մեջ գրված չգտնվեցավ, գրագի լիջին մեջ ցկվեցավ։ Աշճապ սարսափելի աստժողքը Գարձեք այսպես ունելիով մը կբռնվի եւ բարձ գրագի մեջ կցկվի։ Դերոջ հզորությունը դեսեք սիրելիներ։ Այս է մեր դերը։ Այս է Աստվածը, որ մենք մոտեցած ենք։ Ուրիշ ասկերու ժողովուրդներու Աստվածը չէ։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսն է անունը։ Որուն բոլոր փառքը, բադիվը եւ իշխանությունը գվայլե միայն։ Մատթեոսի ավետարանին մեջ գսե որ մե վախցեք։ Հատ վախին համար օրը հadouk պիտի խոսենք դերոշը գամքով, դերը շնորհք է հենին մեջ գործընծնել։ Եվ ասիկա մեր հզոր դեր Աստվածն է, ամենագնեդո հոգինալ գրնա ասպանել դժողքին ու կեհենին մեջ։ Ասոր համար սիրելի քույրս եղբայրս ներսես շնորհալի աղոթքեմ պիտի գարտամ Պագման խոսքս լալով երկու համարներ ամենախնամ դեր քուսուրբ երգյուղը բահաբան թիր իմ աչքերուս որ այլևս անարակ եւ ցանկացող աչքով չնայիմ եւ ագանչներուս որ չախորժին չար խոսքեր լսել է եւ պերանիս որ սդություն չխոսի եւ սրդիս որ չարություն չխորհի եւ ցերկերուս որ անիրավություն չկործեն եւ ոտքերուս որ անիրավության ջամփաները չկալեն այլ ուղե ասոնչ շարժումը որբեսի միշտ քու բադվիրաններուդ համացայն ընտանան ամեն բանի մեջ եւ ողորմե քու արարածներուդ եւ ինձի բազմամեղիս եւ պիտի շարունակեմ մեկ աղոթք մնալ եւս Արտար տադավոր երբ հորդ պարկով կաս ողջերն ու մերելները տադելու քու ծարայիդ հետ տադի մի մտներ այլ պրգե զիս հավիդենական գրագեն եւ լսելի ըրե ինձի երգինքի արքայությանդ երանավետ գոչն արտարներուն եւ ողորմե քու արարածներուդ եւ ինձի բազմամեղիս դեր օրհնե ձեզ մի ամեն մեկը ամեն